Ադրբեջանի պաշտպանության նախարարության ղեկավար կազմը հանդիպել է ազդագրված տարածքներում ծառայող զինծառայողների հետ։ Պաշտպանության նախարար գեներալ գնդապետ Զաքիր Հասանովը խոսել է Ադրբեջանի Հանրապետության նախագահ զինված ուժերի գերագույն գլխավոր հրամանատար Իլհամ Ալիևի ուշադրության հոգատարության շնորհիվ երկրի բոլոր շրջաններում ներառյալ ազդագրված տարածքներում զինծառայողների նյութատեխնիկական ապահովման և սոցիալ-կենցաղային պայմանների հետագա բարելավման ուղղությամբ կատարված աշխատանքների մասին։ Նշելով ադրբեջանական բանակում իրականացվող բարեփոխումների դրական արդյունքները, նախարարը վստահորեն ասել է, որ այս ուղղությամբ կատարված աշխատանքները հաջողությամբ կշարունակվեն այսուհետև։ Վերջում գեներալ գնդապետ Զաքիր Հասանովը հետաքրքրվել է զինծառայողների կարիքներով, նրանց անձնական պատրաստվածության զարգացման, ինչպես նաև գիտելիքների ֆմտությունների բարձրացման վերաբերյալ անպատասխան հանձնարարականներ է տվել։